Միջնադարյան հայկական մանրանկարչությունը ունի բացառիկ նմուշներ։ Ձեռագիր մատյաններում, որ հիմնականում ավետարաններ էին, հոգևոր թեմաների կողքին մանրանկարիչները երբեմն պատկերում էին տարօրինակ կերպարներ։ Օրինակ, սա Ալեքսանդր Մակեդոնացու ձիու Բուցեֆալի պատկերն է, ստեղծված տարբեր գիշատիչ կենդանիների, ձկների, օձերի մարմիններից։ Իսկ սա Կիլիկիայի հայկական պետության շրջանում ստեղծված Հեթում երկրորդ արքայի ճաշոցն է, որի խորաններում հանդիպում ենք բազմաթիվ զարդանախշեր, առասպելական կենդանիների պատկերներ, թռչուններ։ Այստեղ կա մի տարօրինակ դիմակ, որը հայ մատենագրության մեջ անվանվում է եռադիմակ։ Առավել հայտնի է թռչնագիրը, թռչունների մարմիններով ձևավորված տառերով։ Առանձնակի ուշադրության են արժանի լուսանցքներում պատկերված դիմակներով կերպարները, որ աշխարհի կյանքից թափանցել են տերունական պատկերների մեջ։ Սրանք մնջախաղի դերասաններն էին, որոնք անվանվում էին կատակ, վարձակ, գուսան և այլն։ Մանրանկարչական կերպարները ոչ միայն ներշնչանքի աղբյուր են դարձել Երևանի մնջախաղի պետական թատրոնի համար, այլ նաև հանդիսանում են մեր նախնիներից ժառանգած մի հարուստ գեղարվեստական նյութ գործնական ուսումնասիրություններ կատարելու համար։ Եվ առաջին փորձը խաղ ներկայացումն էր։ Կերպարները դուրս են գալիս խորանի ստվերների միջից և սկսվում է արևելյան մի լեգենդ արքայի և գեղեցկուհի վարձակի կրքոտ սիրո պատմության մասին, որտեղ թագուհիները մահանալով վերածվում են սիրամարգների։ Սա մի պատառիկ է հայոց մատենագրությունից, որը վերաբերում է մեր թվարկության առաջին դարին։ Սա 13-րդ դարում ստեղծված Հեթում երկրորդ արքայի ճաշոցի խորաններից մեկն է։ Այստեղ հանդիպող եռադիմակը, որ պատկերված է դերասանի դեմքով, ուղակի չի կարող անտարբեր թողնել դիտողին։ Այս դիմակի օգնությամբ դերասանը կարող էր 3 կերպար ներկայացնել։ Տվյալ դեպքում երիտասարդ, միջին տարիքի և ծեր մարդու։ Միջնադարյան հռչակավոր Անի մայրաքաղաքում է նկարազարդվել մի շատ հայտնի ավետարան, որ կոչվում է Հախպատի ավետարան։ Այստեղ նկարված կերպարները այնքան կենթանի են և այնքան աշխարհիկ, որ տպավորություն է ստեղծվում, թե Անի մայրաքաղաքի առօրյայի ալբոմ է ստիտում։ Այստեղ կա մի կերպար զինվորական հագուստով, որի գլխավերևում գրված է «Շերանիկ, քանի գաս, ձուկն բեր»։ Հենց Շերանիկ է կոչվում մեր հաջորդ բեմադրությունը։ Բեմադրության մեջ կիրառվել է նաև միջնադարում տարածված Ղարագյոզի ստվերային թատրոնի սկզբունքները, իհարկե հոգևոր թեմաներով, և կրկին նյութ է ծառայել մանրանկարչությունը։
Անի խորհրդանիշ Էկ Արյուծի եւ Վանահոր տեսարանը ոգեշնչված է այս մանրանկարից։ Ներկայացման պայքարի տեսարանները իրենց նախատիպերն ունեն մեծանուն նկարիչ Թորոս Ռոսլինի մանրանկարներում։ Ներկայացումը պատմական այն շրջանի մասին է, երբ մոնղոլները ներխուժեցին այս ծաղկուն քաղաքը հենց Բարեկենթանի տոնին։ Այս տոնը սիրելի էր Անիում։ Մեծ պահքից առաջ քաղաքացիները իրենց տալիս էին անզուսպ խրախճանքների, ցուցադրում էին բազմաթիվ խաղեր, կազմակերպում էին մրցումներ։ Այստեղ ներկա է նաև առասպելական մի կերպար, որ կոչվում է հուշկապարիկ, աղջիկա գլխով թռչում։ Այն շատ հաճախ է հանդիպում մանրանկարներում։ Հայոց եկեղեցիների պատերին այսպիսի բազմաթիվ բարձրաքանդակներ կան։ Ներկայացման մեջ թշնամին դիվային կերպարանափոխությամբ գայթակղում է Արյուծին։ Այստեղ օգտագործված են նաև հայկական միջնադարյան տիկնիկները, որ կոչվում էին նուրի։ Մեր մատենագիրներն ու պատմիչները, գրիչները իրենց աշակերտներին լավագույն կրթությունն էին տալիս, քանի որ նրանք պետք է շարունակեին իրենց գործը, որ պատմությունը կանգչառներ ու ազգը գոյատևեր։ Բեմադրության մեջ օգտագործված են ժամանակակից տեխնիկական միջոցներ, պրոյեկցիաներ ու կենթանի տեսախցիկներ։ Thank you.
Այստեղ նախշեր են ստեղծվում հենց տեղում, հանդիսատեսի աչքի առաջ և միաժամանակ երկու դիտակետից, դիմացից և վերևից։ Սա Մեսրոպ Մաշտոցի հուշարձանն է, Մատենադարանի հին ձեռագրերի թանգարան ինստիտուտի շենքի առջև։ Այստեղ արդեն քանի սերունդ աշակերտներ են գալիս ու իրենց խոնարհումն են բերում մեր մեծ ուսուցչին։ Ներկայացման ավարտին ամենատես մի աչք մեզ է նայում պատմության հեռավոր խորքերից։